Պատվարժան դատարան, ես ուզում եմ մի եւս անդրադառնալ, որ սա քաղաքական պատվեր է իմ նկատմամբ, ոչ թե այսօրվա դրությամբ, այլ 2007 թվականից է գալիս այս ամեն ինչը, երբ որ 99 թվականին ստանձնեցի քաղաքապետի պաշտոնը, ուրեմն քաղաքում ոչ մի ներդրում չկար, լույսերը մարած էր, 50 լուսակետ կար։ Իմ օրոք կառուցվել է 17,000 բնակարան։ Երկրաշարժից հետո բոլոր քաղաքապետերը իրար հետ իմ կիսուչափ բնակարան չեն կառուցել։ Այսօրվա իշխանությունը արդեն 8 տարի է երկու շենք չի կառուցել։ 40-ից 45,000 տնակ են հեռացրել մեր քաղաքում։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքները և գյուղերը իրար հետ, բացի Երևանից, անհատը մասնավորը այդքան շենք շինություն չի կառուցել, ոնց որ իմ օրոք 100-ից 120 միլիարդ դրամի շինարարություն է արվել, և դրա համար արժանացել եմ Հայաստանի Հանրապետության բոլոր նախագահների, բոլոր վարչապետերի և ամենայն հայոց կաթողիկոսի և Ռուսաստանի կաթողիկոսի ամենամեծ պարգևների։ Այս ամեն ինչը ի նկատի ունենալով, ուրեմն 2007 թվականի մահափորձը, որ եղավ, ես ուզում եմ, որ մեղադրող կողմը ավելի շատ իրենք մի կարևոր փաստի անդրադառնան, որ հիմա բարձրաձայնում եմ հավանական է առաջի անգամ։ Ուրեմն Մկրտումյան դատավորը գլխավոր, որ տունը հարձակում կատարվեց, ուրեմն այդ ավտոմատը, այն ավտոմատներ, որոնք կրակել էին մեզ։ Դրանից հետո, երբ որ ասում են, դուք այսքան մարդ եք սպանել, նա ասում է, թե գիտեք ինչ կա, այս ավտոմատը ինձ տվել է Կարամելի Արուտը։ Կարամելի Արուտը խփում են, ուրեմն յուղեցի Կարոյին, մի ամիս հետո Կարամելի Արուտը մահանում է ու այդ գործը փակվում, վերջանում է։ Այ մեղադրող կողմը թող մտածի, կարևոր 4 հոգի մարդ է մահացել, 4 հոգի վիրավորվել է, մինչև այսօր գործը չեն բացահայտել, օդի միջի գործերը բերե վրես կարում են, չհաշված այդ, որ ասես թե իրա վրա այստեղ եւս գործեր կան, ուրեմն այն ժամանակ պատկերացրեք Միքայել Վարդանյանի, Համբարձումյան Կարենի, բոլորը քաղաքապետեր են, դրանից հետո Բալասանյան Սամվելի ժամանակահատվածի գործերը բերել են իմ վրես նորից, ասում են Ղուկասյան Վարդանը սրանց պիտի պատասխան տա։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետությունում նախկին բոլոր քաղաքապետերը 90%-ով դատվում են։ Լոկ նրա համար, որ ձայները կտրեն, ձայն չանեն, բերեն թուրքերին բնակեցնեն, ինչ ուզենան անեն Հայաստանի Հանրապետությունում։ Այն կառույց քաղաքապետերը, որոնք իսկական ժողովրդի կողմից ընտրվում են, որոնք ոչ կաշառքով, ոչ կեղծիքով ընտրվում են, դրանք այսօր ուրեմն քարկոծվում են, բանտարկվում են, դատապարտվում են, ձայները կտրվում են, կտրում են այդ քաղաքապետերի։ Գիտենաք, որ ես ուզում եմ եւս մեկ անգամ բարձրաձայնել, ուրեմն ես ասեցի 85 միլիարդ տանում են, քաղաքին 4 միլիարդ են տալիս։ Դրա համար առաջի անգամ 37 տարվա մեջ Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման մարմինը պետք է դատի տար Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Դա նոր կլիներ դեմոկրատական երկիր, որը կոպիտ խախտում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 185-րդ և 186-րդ հոդվածի և տեղական ինքնակառավարման 86-րդ հոդվածներով։ Այդ դրա մեծամասնության դեկտեմբերի 7-ին անցել է 10 օր, ոչ մեկը չլսեցի ոչ մեկի բերանից։ Եկան Գյումրի, Շիրակի դաշտ մտան, Աստվածածնա եկեղեցին, շոուն կազմակերպեցին ու դուրս եկան գնացին։ Մի հատ չասեցին, թե բնական 2500 հոգի անօթևան կա, անցել է 37-ը, մի ամիս հետո 38 տարի, վերջը այդ մարդկանց հարցերը ինչ պիտի լինի։ Ես իրանց բարձրաձայնել եմ, ասեք ձեր ծրագիրը, թե կոնկրետ 38 տարի Գյումրին համարվում է Հայաստանի Հանրապետության ամենաանապահով, ամենաաղքատ ուրեմն քաղաքը։ Ինչ միջոցներ եք կիրառելու, ինչ եք, մի բան չլսեցինք բացի շոուներ կազմակերպելուց։ Եվ ասում եմ, ես բարձրաձայն ասում եմ, չի կարող որևիցե մեկը լինի, որ գա ինձ հետ, ասի, թե ես կաշառքի հետ խնդիր եմ, ուրեմն պայմանավորվել եմ, կամ այդ Գասպարյան Հենրիկը 13 տարի հետս աշխատել է, մի հատ Կոկա-Կոլա չի բերել ինքն իր կողմից դաժե հյուրասիրել։ Ես որ եկել եմ քաղաքապետ, ասել եմ առաջինը Գասպարյան Հենրիկին եմ ազատելու։ Մտել եմ կաբինետս, ասել եմ ԱԱՑ-ին, տղաներ, ինձ լսում եք, ուրեմն ես այդքան ապրած, 65 տարեկան սաղ կյան, հիմա որ շորերս հանեմ, չոր Հայաստանի քարտեզ դեղնի, մեկ կան վրես հինգադեր ավտոմատի փամփուշտը մեջս է։ Այդ տները, որ կառուցված է, իմ այրան գնով է կառուցված։ Այսպես հեշտ ու հանգիստ աշխատավարձ ստանալ, ձեր երեխեքին պահել, մեզ էլ կործանել, բարձյալն Աստծով այղ դատաստանը կթափի ձեր գլխուն, այդքան բան, շնորհակալություն։